Իրենք պատրաստական են նաև որտեղ հայերի անունը շատ լավ է ասիացվում է։ Դա շատ բարձր է, շատ շեշտում ենք բոլորս, դա գնահատել է եւ մեզ համար նաեւ միջտասնում իշխանություն որպես։ Ուրախ եմ ձեզ ասած։ Այս մեր եկեղեցի ձեր կառուցման 1954-ին մինչեւ 1957-ին հարցում եմ։ Ճարտարապետը Բարդերո Սարատունյանն է։ Չորս սույները հիմնական են, պետք է որ խոմոր եկեղեցիները հայկական եկեղեցիները խորանները պետք է ունենան չորս սույներ, որտեղ չորս սույները նվիրված են չորս ավետարանիչներին։ Հիմնական եկեղեցիները 16 սույնի վրա կգրավեցին, 12 եկեղեցին 12 առաքյալներ են, 11 առաքյալը Գրիգոր Լուսավորիչ և 4 ավետարանիչները խորանը։ Այդ պատճառով միշտ եղել կա, որ խորանը ուղղակի քմպետի նման է, այս պարակային ուղղակի կողքերն են ձգված։ We are.